Բարի երեկո, երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում։ Եվ այսպես առաջին անդիմադիր դաշինքի ստեղծումը որոշակի աշխուժություն է մցրել միասնական անդիմության թեմայի քննարկումներում։ Հանրապետություն քաղաքացիական պայմանագիր և Լուսավոր Հայաստան կուսակցությունների դաշինքը հայտարարում է, որ բաց է այլ անդիմադիրների հետ գործընկերության հարցում։ Մյուս անդիմադիր ուժերը կարծես թե առանձնապես չեն շտապում նրանց հետ միավորվել մեկ դաշինքի մեջ և պրպտում են նաև ընտրություններին այլ ձևաչափերով մասնակցելու հնարավորությունները։ Ներքաղաքական զարգացումների և առաջիկա խորհրդարանական ընտրությունների թեմայով այսօր երկրի հարցի տաղավարում կզրուցեմ Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Արամ Սարգսյանը ծնվել է 1949 թվականին Երևանում, ավարտել է Երևանի Բրյուսովի անվան ինստիտուտը, Մոսկվայի բարձրագույն կոմերիտական դպրոցը, աշխատել է Կոմսոմոլեց, Կոմսոմոլսկայա պրավդա, Պրավդա թերթերում, Հայ Կոմկուսի կենտկոմում, 1990-ին ընտրվել է դրակարտուղար, 1991-ին առաջին քարտուղար, 1998-99 թվականներին եղել է նախագահի խորհրդական, 2003-ին ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի դեմոկրատական կուսակցության հիմնադիր նախագահն է։ Բարի երեկո, պարոն Սարգսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ձեր քաղաքական ուժն արդեն որոշում ունի, ինչպես մասնակցել առաջիկա ընտրություններին։ Մեր քաղաքական ուժը որոշում ունի, որ պետք է մասնակցի ընտրություններին, իսկ համագումար արդեն կհաստատի այդ որոշումը և ձևաչափը, որով մենք կմասնակցենք։ Այս պահին միայն կարող եմ այդքանն ասել։ Համագումարը երբ է սպասվում։ Հունվարի կեսերից հետո։ Քաղաքական խորհրդակցություններ այլ ուժերի հետ ընթանում են։ Այո, հիմա մենք քաղաքական այդպիսի քննարկումների մեջ ենք և կարծում եմ, որ անպայման ձևավորվի դաշինք, որը որ հավանաբար կարտահայտի այն տեսակետը, որը փող միգուցե և տարբերվի մյուսներից, և այդ պարագայում պարզ կլինի, թե մենք ինչու չենք միավորվել այս կամ այն մյուս քաղաքական։ Ինչով պիտի տարբերվի, պարոն Սարգսյան, հիմնական տարբերությունը ո՞րն է։ Գլխավոր սկզբունքը լինելու է հետևյալը, ես կարող եմ արդեն ասել եմ դրա մասին, այս պահին, երբ որ մենք տեսնում ենք և վերլուծում ենք երկրի վիճակը, և տեսնում ենք, թե ինչպիսի առաջընթաց կարող է լինել կամ չի լինելու, հետընթաց ավելի շուտ, ապա գալիս ենք այն եզրակացության, որ անգամ այս փոփոխություններ կոչված է, կոսմետիկ փոփոխությունները, որոնք փորձում են իրականացնել իշխանությունները, մեզ դուրս չեն բերելու իրական զարգացման ճանապարհ։ Ուստի համակարգն է, որը խանգարում է այս ամենը իրականացնել։ Այն համակարգը, որը գործում է ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում այլևս արդեն 25 տարի։ Ուստի նրանք բոլորը, ովքեր որ գտնում են, որ այս համակարգն է մեղավոր և համակարգն է պետք փոխել, այո, կարող են միավորվել և կարող են համագործակցել։ Արդեն իսկ ձևավորված դաշինքը երեք ուժերի, այդպես չի կարծում։ Չեմ կարող ասել, որովհետև մենք այդպիսի բանակցություններ նրանց հետ չենք ունեցել և որևէ այդպիսի հարցադրում չկա։ Մեզ համար գլխավոր հարցը նաև այն է, որ թե այն քաղաքական ուժերը, որոնք ակնկալում են, որ ընդամենը մասնակից լինեն խորհրդարանական այդ խորհրդարանում լինեն, դա բավարար չի։ Այս պահին պետք է այնպիսի մի ծրագիր ներկայացնել ժողովրդին, որը հասկանա, որ մեզ անհրաժեշտ է այնպիսի քաղաքական միավորում ձևավորել, որը կարողանա իրոք փոխել իրավիճակը։ Քայլ առ քայլ համակարգը պետք է փոխվի։ Այս ինչ որ հիմա ձևավորված է, երկիրը տանում է դեպի ամենավատ իրավիճակներին, ես չեմ ուզում են անդունդ, մանդունդ այդ բառերը օգտագործել, բայց դա իսկապես այսպես է։ Ոչ տնտեսական ռեալ զարգացում է տեսնում ժողովուրդը, ոչ նոր աշխատատեղերի հնարավորություն է տեսնում, ոչ կոռուպցիայի դեմ իրական պայքար է տեսնում, ոչ մի այդպիսի քայլեր չեն արվում, իսկ այս պայմաններում մենք սնանք ենք դառնալու, այս պայմաններում մենք ամայանալու ենք որպես պետություն, որպես հանրապետություն և ինքնին հասկանալի թե դա ինչ հետևանքներ է ունենալու։ Դե բոլոր ձեր թված մեղքերի մեջ գրեթե բոլոր ընդդիմադիր ուժերը մեղադրում են իշխանությանը։ Հիմա դուք ինչպես եք ընտրելու որ ընդդիմադիրների հետ աշխատել կամ ում հետ միավորվել դաշինքի մեջ։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես կողմ չեմ, երբ որ այսպես հախուռն բոլորին միավորում են մի տեղում, այ դա երբևիցե հաջողության չի բերում։ Մենք եղել ենք, մենք 25 տարվա կուսակցություն ենք ունենք շատ լուրջ փորձ այդ միավորումների, և մենք ենք եղել նախաձեռնողը, և մենք ենք միացել այլ նախաձեռնությանը։ Արդարություն դաշինքի մասին խոսք։ Եվ մինչ արդարություն դաշինքը, մենք 95-96 թվականների դաշինքների մասնակիցն ենք, 96-ի կարելի ասել նախաձեռնողն ենք եղել այդ դաշինքի, և միասնական թեկնածուով հանդես ենք եկել նախաձեռնողի մասին խոսք։ Այո, իհարկե։ Մեր կուսակցությունում է ձևավորել այդ համաձայնությունը։
Եվ այդ պարագայում իհարկե մենք շատ լավ հասկանում ենք, թե ուր ենք ուզում դուրս գալ եւ ում դեմ ենք ուզում դուրս գալ եւ հանուն ինչ ենք ուզում դուրս գալ։ Այս պարագայում այո, դաշինքը պետք է ձևավորվի շատ կարևոր գլխավոր սկզբունքի շուրջ եւ համադրվեն այն ծրագրային դրույթները, որոնք անհրաժեշտ են, որպեսզի ժողովուրդը հասկանա։ Լավ, ասում են հիմա երեք ես լսում եմ մի հաղորդավար հարցում է, ուրեմն դուք իշխանություն եք ուզում վերցնել։ Բա իհարկե իշխանություն ենք ուզում։ Իսկ ով քաղաքականության մեջ չի ուզում իշխանություն։ Միանշանակ, եթե քաղաքական կուսակցություն է, ինքը պետք է գա իշխանության, որ կարողանա իրականացնել իր ծրագիրը։ Եվ այս պարագայում ծրագիրը, որը որ այսօր ժողովրդին շատ քիչ է հետարկվում, ցավոք սրտի, եւ այն պատճառով, որ իրոք մարդիկ արդեն հասել են մի այնպիսի իրավիճակի, որ արդեն կարծում են, որ մեկը ինչ որ մի ողորմություն տա, դրանով իրենք կարող են փրկվել։ Սա ամբողջը մեղքը ամբողջ այն երեք իշխանությունների վրա է, որոնք որ եղել են այս 25 տարի։ Երեք նախագահների նկատի ունի։ Երեք նախագահները իրենց համապատասխան կառավարություններով տարբեր։ Հասկացան, շատ կարճ միջև գովազդի գնալը, կան ուժեր, որոնց հետ հստակորեն բացառում եք դաշինքով հանդես գալ առաջկա ընտրություններում։ Այո, կան, բայց ես հիմա դրա մասին չեմ ուզում խոսել, որովհետև երբ որ ձևավորվի մեր այդ դաշինքը, այդ պարագայը պարզ կլինի, որ իշխանության հետ բացառում եք։ Եթե իշխանությունը ընդուներ մեր այդ ամենագլխավոր հրամայականը, որ պետք է այս համակարգը փոխել, եւ մենք տեսնեինք իրենց այդ հնարավոր է այդ քայլերն անել, ինչու՞ չէ, ինչու՞ չէ։ Բայց խնդիրը նաե որ նրանք ստեղծողներից մեկն են այս համակարգի, եւ այդ համակարգի բարիկներից վայելողն են, նրանք ո՞նց են փոխելու այս համակարգը, դա հնարավոր չի։ Պարոն Սարգսյան, ազգային միասնություն շարժումը, որում դուք ներգրավված եք, որը մարզային հանդիպումներ էր անցկացնում, այսօր ինչ փուլում է, ինչ կարգավիճակում է։ Դա նախաձեռնություն Արա Աբրամյանին էր, դուք գիտեք, համաշխարհային հայկական կոնգրեսի եւ Ռուսաստանի հայրենության նախագահի։ Այդ շարժումը հիմնական գլխավոր նպատակը դրել էր տնտեսական ծրագրի իրականացնել, որը կնպաստեր երկրի զարգացմանը, եւ այդպես էլ աշխատեց Արա Աբրամյանը այդ ուղղությամբ, եւ վերջերս միայն մի օրինակը բերեմ, որ հոկտեմբերին այստեղ կայացավ միջազգային տնտեսական բիզնես ֆորումը, որին մասնակցեցին բազմաթիվ երկրներից եկած շատ կարևոր մարդիկ, որը ցավոք սրտի շատ ավելի անուշադրության մատնվեց իշխանությունների կողմից, չնայած դա անհրաժեշտ էր, որ նրանք ավելի հստակ հարաբերություններ ձևավորեին։ Դե եթե շատ ավելի կարևորվեց Արա Աբրահամյանի հայտնի հայտարարությունը, որ նա չի մասնակցի առաջիկա խորհրդարանական։ Բայց դա կապ չունի, դա հիմնական ինտրիգը դրա շուրջ էր, պարոն Սարգսյան։ Ես կարծում եմ գլխավոր ինտրիգը պետք է լիներ նրանում, թե ինչ է ինքը առաջարկում տնտեսությունը զարգացնել ուղղությամբ։ Քաղաքական դաշտում կլիներ, թե չէր լինի, դա արդեն երկրորդ հարցն էր, բայց մարդը ամբողջ տարվա ընթացքում բազմաթիվ պատվիրակությունների հրավիրեց Հայաստան, մարդկանց հրավիրեց եւ վերեց այդ ֆորումը կազմակերպեց, դա էր գլխավորը։ Ես կարծում եմ նախարարությունների պատասխանատուները պետք է չհեռանային այդ երկու օր այդտեղից, եւ ինչքան հնարավոր էր ներդրողներ հրավիրեին, դա շատ կարեւոր էր։ Ինչևէ, ազգային միասնություն շարժումը, որպես այդպիսի շարժում տնտեսական ուղղվածության, ինքը չի մարել, ինքը պահպանվում է, բայց մենք, որովհետև ես արդեն լազորությունների իմ վայր դրեցի առաջին փոխնախագահի, հաշվի առնելով, որ անհրաժեշտ է հիմա կենտրոնանալ ամբողջովին քաղաքական գործունեության վրա կուսակցության, այս պարագայում իրենք շարունակեն այն ուղղությունը, որը իրենք ընտրել են։ Հնարավոր է նաև մասնակցեն խորհրդարանական ընտրություններին։ Ոչ, նա արդեն հստակ հայտարարել է, որ չի մասնակցել։ Թեև դուք հրաժարվել եք առաջին փոխնախագահի պարտականություններից, միության եւ կոնգրեսի, ամեն դեպքում որպես տարիներ շարունակ Արա Աբրահամյանի հետ աշխատած անձ, ինչու նա ամեն դեպքում հրաժարվեց խորհրդարանական ընտրությունների մասնակցելուց, թեև ավելի վաղ չէր բացառել։ Չէ, շատ շատ պարզ էր, մարդը հստակ բացատրեց այդ պատճառները, նա իրոք ունի որոշակի խնդիր եւ 6 ամիս էր Միացյալ Նահանգներում էր, հիմա եւս 3 ամսով գնում է այնտեղ, որոշակի պրոցեդուրաներ անցկացնելու առողջականի հետ կապված, եւ շատ հասկանալի է, թե ինչու նա հրաժարվեց այս պահին։ Չէր կարող, չէ, Միացյալ Նահանգներից ղեկավարել նախընտրական կամպանիան։ Ինքնին պետք է լիներ այստեղ, որպեսզի անընդհատ շփվեր ժողովրդի հետ եւ ներկայացներ իր ծրագրերը։ Դե հանրությունը, որովհետեւ հիշում էր այն Էյֆորիան, որով նա ամիսներ առաջ հայտարարեց կուսակցություն ստեղծելու եւ խորհրդանական ընտրությունների մասնակցելու մասին, եւ շատերը անհամբեր սպասում էին, թե որ դաշտում է գործելու Արա Աբրահամյանը։ 1 տարի առաջ ինքը, երբ որ այդ մասին ասաց, որևէ խնդիր չուներ, խոսքս Էլինորից կրկնում եմ, առողջականի հետ։ Հետո պարզվեց դա։ Եվ երբ որ վերջնական ինքը տեսա, որ դրա կարիքը կա,
առողջանալու։ Ուրեմն այդ հայտարարություն արեց։ Ուրիշ խնդրում եմ հետևանքներ, պատճառներ փնտրել պետք չի, մարդը անկեղծ, պարզ ամեն ինչ ասել է։ Հասկանալի է, բայց գիտեք շատ լավ, որ հանրությունը ինքը սովոր է դավադրությունների տեսության, սովոր է միշտ այլ պատճառներ փնտրել ասված պատճառների փոխարեն։ Հանրությունը չի սովորը, հանրությանը սովորեցնում են։ Միգուցե, բայց հանրությունը դրա պահանջարկն ունի։ Ոչ, հանրությանը կունենա այն պահանջ, ինչ որ գրանցնեն մեր մամուլը, մեր լրատվամիջոցները, իշխանությունները, երբ որ նրանք քաղաքական ուժերը համաձայն են, պարոն Սարգսյան, քաղաքական ուժերը գործում են իրենց այն դաշտում, ինչ որ ինչպեսին այսօր ձևավորված է, իսկ ինչ վերաբերում է այդ ինտրիգներին, ասեկոսներին, բամբասանքներին եւ այլն, դա քաղաքական ուժերի կողմից է, դա կախարդական շրջանակ է, պարոն Սարգսյան, մեղադրել միայն մամուլին նման ինտրիգներ չէ, ես ասեցի միայն մամուլին, ես ասեցի հատկապես լրագրող եք եղել, շատ լավ գիտեք, ինչպես հատկապես որ լրագրող եք եղել տարիներ շարունակ եւ շատ լավ գիտեք այդ կարգը, բայց մենք այսպեսի լրագրողականության չենք, դե խորհրդային իրականությունում դա լրագրողի ժորնալիստիկա էր։ Պարոն Սարգսյան, հիմա գանք դաշինքներին, փորձենք հասկանալ, արդեն առաջին նախադեպը եղավ փաստորեն Հանրապետություն Քաղաքացիական պայմանագրի լուսավոր Հայաստան։ Ձեր վերաբերմունքը առհասարակ դաշինքներին եւ մասնավորապես այս դաշինքին ինչպիսին է։ Ես ընդհանրապես կողմ եմ, երբ որ միավորվում են եւ կարողանում են միավորվել ընդհանուր ծրագրի շուրջ, սա ամենագլխավոր հարցն է։ Այնպես որ շատ ավելի լավ է, որ այդպիսի հնարավորություն իրենք ստեղծել են ու միավորվել են։ Ուրիշ մնացածը արդեն իրենց գործունեությունից է կախված, առաջիկայում կտեսնենք։ Գնահատական տալ քաղաքական մյուս ուժերին, երբ որ դու ինքդ ես այդպիսի գործնության զբաղվել, դա կոռեկտ չի։ Միգուցե հնարավոր համարում եք օրինակ նրանց դիմելը այդ դաշինքի անդամակցության հարցով։ Դե մենք հələ դեռ այդպիսի նպատակ չունենք։ Մենք զբաղված ենք այլ բանակցություններով եւ ես ասացի, որ սկզբունքի հիմա վրա։ Մասակցյան, դաշինքի ներկայացուիչները, այն է երեք ուսակցությունների ղեկավարները հավաստիացնում են, որ սա գաղափարական հիմքի վրա դաշինք է։ Դա ձեզ համար ընդունելի պնդում է, այսինքն դուք հավատում եք դրան, սա իրոք գաղափարական դաշինք է։ Դա նորից եմ կրկնում, իրենք պետք է դա հաստատեն իրենց ծրագրով, իրենց գաղափարախոսությամբ։ Մեր գաղափարախոսությունը սոցիալ-դեմոկրատական գաղափարախոսություն է, ավելի սոցիալիստական։ Մեզ համար գլխավոր սկզբունքներից մեկը դա սոցիալական արդարության սկզբունքի հաստատումն է։ Եթե այդպիսին կլինեն նաև մյուսների տեսակետը, այդ դեպքում կարելի է քննարկել, բայց դա իրոք գաղափարական, եթե իրենք ձախ չեն, այլ աջ են իրենց համարում, ուրեմն կնշանակի մենք ձախակենտրոն ուժ ենք, իսկ իրենք աջ կողմի, դա տարբեր բաներ է։ Պարոն Սարգսյան, բայց շատ լավ գիտեք, որ Հայաստանյան ընտրողը առանձնապես ոչ գլուխ է հանում, ոչ էլ հետաքրքրվում է աջ, ձախ, ազատական թե սոցիալիստ կարգավիճակներից, նրան հետաքրքրում է ընդդիմադիրներից ով է ավելի բարձրաձայն հայհոյում եւ ով է իրական անկեղծ ընդդիմություն։ Ես չէի ուզենա, որ դուք այդպես բնութագրեիք մեր ամբողջ ընտրողներին, ժողովրդին, որովհետև տեսեք, ժողովուրդը շատ լավ հասկանում է, թե ով ով է, եւ այստեղ խնդիրը ուրիշ բան է, ինչ պայմաններում է ընտրողը գործում։ Եթե նա հասել է այն աստիճանի, ես դա արդեն մի քանի անգամ ասել եմ, երբ որ ինքը հայ մարդը, որը արժանապատիվ է իրեն միշտ պահել, հիմա հանկարծ հայտարարում է, որ այո, ինքը աղքատ է, դա նշանակում է, որ դա գալիս է մինչև 60-65% մարդկանց, որոնք ծայրը ծայրին են հասցնում եւ կարողանում են սնունդ ապահովել նաեւ։ Ուրեմն այդ մարդկանց վիճակը թելադրում է նրանց գործնեությունը, նրանց մտածելակերպը։ Դուք ոչ պաշտոնական տվյալներն եք ասում, ըստ ԱՎՑ 35%։ Ես ասում եմ ձեզ, չէ, պաշտոնականը դա ընդամենը իրենց կողմից հնարված բան է։ Մենք հարցման արդյունքներն ենք ասում, որը մենք իրականացրել ենք։ Եվ այդ հարցման արդյունքներում, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչպիսի վերաբերմունք կա իշխանությունների նկատմամբ, ուրեմն կնշանակի, որ շատ լուրջ է իրավիճակը։ Եվ ժողովրդի մի մասը, այո, կարող է պատահի նորից գայթակղվի այն հանգամանքով, որ իրեն անհրաժեշտ են այդ 10,000, 20,000 ընտանիքի անդամներն էլ մի 3-4 հոգի են, մի քիչ ավելի մեծ գումար է ստացվում, իրենք իրենց պարտքերը գոնե տան։ Դուք հո գիտեք, որ այսօրվա դրությամբ համարյա 80%-ը ժողովրդի վարկերի տակ է։ Այդ վարկերն էլ այնքան բարձր տոկոսադրույքներ ունեն, որ մարդիկ ուղղակի սնանք են դառնում եւ հեռանում են երկրից։ Այս պայմաններում ով է պատասխանատու այս ամենի համար? Իշխանությունը։ Եվ այս պայմաններում, եթե դուք հիմա փորձեք մեղադրել մարդկանց, որ իրենք ոչ ծրագիր են հասկանում, ոչ այս են հասկանում, այն են հասկանում, ես լրիվ հակառակը, ես փորձում եմ այդ պատասխանատվությունը պրոյեկտել ընդդիմադիր ուժերի վրա, թե ինչու ընդդիմադիր ուժերը այդ պատասխանատվությունը ճիշտ չեն օգտագործում որևէ ընտրության իշխանության գալու համար։ Ուրեմն ընդդիմությունը, ուզում եմ ձեզ ասեմ, մեր փորձից ելնելով, մենք բոլոր համարյա ընտրություններին մասնակից ենք եղել,
Եթե երբևիցե Հայաստանում եղած լիներ արդար ընտրություններ, քաղաքական ուժերը կիմանային իրենց հստակ վարկանիշը։ Բայց այսօրվա դրությամ որևէ մի քաղաքական կուսակցություն չի կարող ասել, թե իրական վարկանիշը որն է, որովհետև ընտրությունները անցնում են կամ կեղծիկներով, կամ ընտրակաշարքի շնորհիվ, կամ ադմինիստրատիվ ռեսուրսի արդյունքում, կամ բանակի քվեարկության արդյունքում եւ այլն։ Այդ բոլորը մենք տեսել ենք, մենք անցել ենք այս։ Հիմա ինչ է պետք անել, որ 17-ին չունենան կամ մինիմալի հասցնեն։ 17-ին պետք էր, որպեսզի այն ամբողջ բոլոր համաձայնությունները, որոնք ձեռք էին բերել խորհրդարանում, ընտրական օրենսգրքի շուրջ, բայց ինչի՞ չգիտեմ, ինչի՞ այդպես հրճվեցին բոլոր ընդդիմադիր կուսակցությունները խորհրդարանի, այնտեղ կա մի կարևոր հանգամանք, որը իջիկ է դարձում բոլոր նախագծերը, այդպես կոչված վարկանիշային, այո, քվեարկությունը։ Այսինքն, ի՞նչ է դա նշանակում այսօրվա պայմաններում։ Եթե մենք լինեինք ժողովրդավարական պետություն, որտեղ ժողովուրդը ոչ մի կարիք չուներ որևէ մեկից կաշառք վերցնելու եւ այլն, ես կասեի, այո, շատ լավ է, եկեք շարունակենք դա։ Բայց այս պայմաններում, երբ որ մենք գիտենք, որ աղքատության աստիճանը ինչպիսին է եւ մարդիկ կգայթակղվեն դրանով, ուրեմն այդ վարկանիշային այսպես կոչված ինքը քվեարկությունը դարձնում է մեծամասնական այս քվեարկությունը, եւ ինքնին հանրապետականի ներկայացիչները արդեն իրենք են խոստովանում, որ եթե պետք է գնան մեծամասն համապատասխան ձևով ձայներ հավաքեն կուսակցության համար, դա դառնում է մեծամասնական, որովհետեւ դրա շնորհիվ ինքը անձը բարձրանում է ցուցակում եւ դառնում է եւս պատգամավոր։ Այդ դեպքում ինչու ընդդիմությունը հետևողական չեղավ, սա որպես հիմնական պահանջ ներկայացնելու իշխան։ Ընդդիմության այն ներկայացիչները, որոնց հետ ես խոսել եմ, պարլամենտական կուսակցությունների ներկայացիչները, ընդամենը ասում էին, որ այս հարցում իշխանությունները անդրդվելի են։ Ես էլ հարց եմ տալիս, ես եմ միայն ամեն անգամ այս հարցը բարձրացրել. Ինչու՞ չեք դուք պահանջ դնում, տեսնենք, թե իշխանությունը ինչ էր պատասխանում։ 1 տարի առաջ էլ իշխանությունն անդրդվելի էր ստորագրված ցուցակների հրապարակման հարցը, բայց հնարավոր եղավ այդտեղ հասնել։ Այստեղ է հարցը, թե ինչու նրանք համակերպվեցին այդ գաղապարի հետ։ Եվ հիմա ստացվում է հետևյալը, որ ելի նորից, տեսեք, արդեն շրջանառվում են ազգանուններ, անուններ, որոնք պետք է իբր այսպես կոչված այդ տեղամասերում իրենց ձայները հավաքեն։ Ովքեր են դրանք? Ընդամենը նրանք, ովքեր կամ փողատեր են, կամ այսպես կոչված կրիմինալ հեղինակություններ են։ Այսինքն մենք ստանալու ենք մի ավելի վատ պարլամենտ այդ պարագայում։ Ուրեմն կնշանակի սա գլխավոր հարցներ, որ պետք է լուծել, բայց դա չի նշանակում, որ ժողովուրդը կուրորեն գնալու է այդ ուղությամբ։ Մենք այդ ուղությամբ իհարկե պետք է անենք ամեն ինչ, որպեսզի ժողովրդին համոզենք, հաստատենք, որ այդ քվեարկությանը, այդպիսի քվեարկությանը մի մասնակցեք։ Պարոն Սարգսյան, Գագիկ Ծառուկյանի վերադարձը ինչ կարող է փոխել ընդդիմադիր ուժերի հաշվարկներում։ Ես առաջին հերթին չգիտեմ նա վերադարձել է, թե չի վերադարձել։ Գրեթե հաստատ է, որ վերադարձել։ Դժվար է ասել, ինչև ինքը հստակ հայտարարություն չանի, մեկ։ Երկրորդը, դա ինքը ունեցել է իր էլեկտորատը, հիմա չգիտեմ որքան է պահպանվել այդ էլեկտորատը, դա իրենց խնդիրն է, իրենց կուսակցության խնդիրն է, ինչպես նրանք իրենց կդրսևորեն, կլինեն իսկապես ընդդիմադիր, թե ոչ, դա արդեն այլ հարց է։ Պարոն Սարգսյան, թեև փոքրինչ այդ թեմայով խոսեցինք, ամեն դեպքում կցանկանայի ավելի մանրամասնեիք ձեր միտքը նոր կառավարության փոփոխությունները, հատկապես բիզնեսմենների համար հավասար պայմանների ստեղծման մասին խոստումները ձեզ գոհացնում են, բավարարում են, եւ ինչ ակնկալիքներ ունեք դուք։ Մենք ավանդույթ ունեինք, այսպես ասած, հիմա էլ ենք անում, դա նոր վարչապետներին ներկայացնում են կուսակցության կողմից առաջարկություններ, որոնք շատ հրատապ են։ Դրանք վերաբերում են տարբեր բնագավառներին, ասում ենք, որ եթե դուք այս քայլերը, գործողությունները որ կատարեք, գոնե ինչ-որ մի բան կփոխվի իրավիճակում։ Նույնը մենք արեցինք նոր վարչապետի Կարեն Կարապետյանի հետ կապված, ես հանդիպել եմ, ներկայացրել եմ, եւ որոշ այդպիսի առաջարկություններ արդեն իրականացվում են։ Ինչ վերաբերում է այն քայլերին, որոնք իրոք անհրաժեշտ են ամբողջական դառնալու համար, ապա դա նորից եմ վերադառնում այդ հարցին, որ դա համակարգային պետք է լինի։ Իսկ համակարգ փոխելու համար դժվարանում եմ ասել, թե նոր վարչապետը կարողանա այդ քայլերը իրականացնել, թե ոչ։ Դա երևի թե ամիսների խնդիր է, երբ որ տեսնենք, թե ինչպես է ավարտվելու այս փորձաշրջանը իր համար։ Այսինքն առնվազն մինչև ապրիլ համակարգը հնարավոր չէ փոխել, քանի դեռ իշխանապահությունը իրականացված չէ։ Իհարկե աննար է, որովհետև ինչ է նշանակում, իրենք իրենց այդ ճյուղը, որի վրա նստած են, այսպես ասած, կտրեն։ Իրենք այդ համակարգով են գոյություն ունեցել եւ հիմա էլ են պաշտպանում այդ գոյությունը։ Համակարգ փոխելը դա միայն նոր ուժերի հնարավորությունն է եւ անհրաժեշտությունը։
այլապես մենք որևէ ռեալ ռադիկալ փոփոխություն, որը անհրաժեշտ է ժողովրդին, չենք ունենալ։ Պարոն Սարգսյան, այն առաջարկները, որոնց մասին խոսեցիք վարչապետին ներկայացված, 1-2 հիմնականները կասեք։ Խնդրեմ, իհարկե։ Առաջինը մենք ինչ որ ասել ենք, պետք է գույքագրում կատարել հանրապետությունում, հասկանալու թե ինչ է մնացել այն թալանից ամեն ինչից հետո, որի հիմա վրա կարելի է նոր ծրագրեր գոնե կառուցել։ Խոսքը տնտեսության արդյունաբերության մասին։ Ամբողջ տնտեսության, ամբողջ հանրապետության։ Վերջիվերջով ինչն է սեփականություն, ինչը չի սեփ, որն է գործում, որը չի գործում, ինչու չի գործում, ինչպես է, այդ ամբողջը գույքագրում անհրաժեշտ է, հա։ Երկրորդ հարցը, որը մենք բարձրացրել ենք, դա պետական պարտքի խնդիրն է։ Պետական պարտքը քանի գնում ավելանում է։ Իսկ մենք ասում ենք, առաջին հերթին կառավարությունը պարտավոր է հաշվետվությամբ հանդես գալ հանրության առջև եւ ասելու, թե լավ, այսքան վերցրել եք, 6 միլիարդ է սա հասնում, ի՞նչ է կարել։ Ինչ եք ստացել այդ պարտքը օգտագործելուց հետո։ Վերջիվերջով ես օրինակ բերեցի, նաև 220 միլիոն դոլար այսօրվա դրությամբ վերցրել են միայն ու միայն կառուցվածքային փոփոխություններ կատարելու համար։ Ինչ է նշանակում կառուցվածքային փոփոխություն։ Այս նախարարության անունն այսպեսին լինի, թե վարչության քանակ այսքան լինի, եթե ինչ լինի։ Այսպեսի ես ավելի պրիմիտիվացնում եմ, բայց այդպես է դա։ Խորհրդատվություններ եւ այլն, հազարավոր։ Խորհրդատվություններն էլ նրանք են, ովքեր որ մենք երրորդ այդ գումարը իրենց հետ են տանում, ովքեր տվել են։ Այսինքն մենք հիմա դրվել ենք մի իրավիճակի, որ անհրաժեշտ գումարը, որը իսկապես պետք էր տնտեսությունը զարգացնելու համար, որևէ մի դոլար չի անցել տնտեսության զարգացմանը։ Այսինքն կառավարությունները բոլորը վերցրել են պարտադրված, այսպես ասած, եւ ամեն անգամ ինձ ասում էին, թե այժմ փող են տալիս, չվերցնենք։ Ինչ է նշանակում այժմ փող։ Այսինքն դուք փողը վերցնում եք որպես ինչ։ Պետք է դնեք գործի մեջ, գործից շահույթ ստանաք, շահույթի մի մասը վերադարձնեք պարտքը եւ մնացածը օգտագործեք նոր գործ իրականացնելու համար։ Սա է կարգը, չէ՞, ինչի համար եք վարկ վերցնում։ Իսկ հիմա մենք ստացվում ենք, որ անընդհատ ավելացնում ենք եւ 17 թվականը լինելու ամենածանր տարիներից մեկը պարտքը վերադարձնելու ուղղությամբ։ Հասարակցան, փորձենք հասցնել խոսել նաև արտաքին քաղաքական, Հայաստանի արտաքին քաղաքականության առնչվող 1-2 կարևոր հարցերից, վերջերս այդ թեմայով դուք ասել եք հետևյալը։ Ինձ համար բացարձակ հասկանալի չէ, եթե Ռուսաստանը հարձակողական զենք է վաճառում Ադրբեջանին, ուր էին մեր իշխանությունները, որոնք այն ժամանակ պետք է գնային ու Մոսկվայի հետ բանակցեին, թե վերջապես ինչ է կանում։ 3 տարի այդ քայլերը չեն արել, հիմա նոր սկսել են գնալ խոսել, որը ընդհանրապես սխալ է ընկալվում։ Հիվանագիտության մեջ այդպիսի սխալներ չեն կարող թույլ տալ։ Արամ Սարգսյան։ Հիմա շատ թերահավատորեն պիտի հարցնեմ, սկսել են որ։ Չեմ կարծում, կարող է սկսել են, չէ՞, ես ճունեմ լրատվությունը այդ որպեսի ասեմ, բայց հարցը հետևյալն է։ Ուշացած կարելի է շարունակել այդպիսի խոսակցությունները, բայց եկեք հասկանանք, ինչու՞մն է բանը։ Հայաստանը եւ զինակից է, եւ ամենակարևոր ռազմավարական գործընկերներից մեկն է Ռուսաստանի։ Այս պարագայում, եթե մենք ունենք վստահելի հարաբերություններ մեր ռազմավարական գործընկերոջ հետ, կնշանակի, որ ինչ որ մի բան այնպես չի։ Հիմա որն է այդ այնպես չի, ես չգիտեմ, ինչն է խնդիրը։ Եթե մենք դժգոհում ենք, ուրեմն մենք պետք է իմանանք պատճառը ինչ է։ Խնդիրը հետևյալն է, եթե Ռուսաստանը եւ Հայաստանը իրար հետ չեն կարողացել այդ հարցում համապատասխան լուծում տալ, կամ տվել են, մենք չգիտենք դրա մասին, ապա դա այլ հարց է։ Բայց երկրորդը, այստեղ Ղարաբաղյան հիմնահարցն է գլխավոր հարցը, չէ՞։ Մենք հիմնականում դա է պատճառը, որ ինչ ենք մենք դժգոհ, որ Ադրբեջանը ստացել է հարցակողական զենք։ Ուրեմն Ղարաբաղյան հիմնահարցի հետ կապված մենք տեսնում ենք, որ Ալիևը ոչ միայն Ռուսաստանից, Բելարուսից, Իսրայելից, հատկապես Իսրայելից, Ուկրաինայից զենք է գնում, հա։ Ես ինչու եմ շեշտում Իսրայելը, որովհետև Իսրայելի հետ մենք պետք է ունենայինք լավագույն հարաբերությունները, չգիտեմ ինչու չունենք։ Նաթանյահուն 3 ընդամենը Բաքվում էր։ Այո։ Իմիջալույց ասեմ ձեզ, որ եթե մենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ մենք շատ բարեկամական հարաբերություններ ունենք եւ դա շատ գովելի է, մենք կարող ենք նաեւ բացատրել, թե հանուն ինչի ենք մենք նաեւ Իսրայելի հետ ինչ-որ հարաբերություններ ունենում, որտեղ նրանք խնդիրներ ունեն։ Այսինքն այստեղ դիվանագիտության ճկունության խնդիր կա եւ այլն եւ այլ։ Հիմա եթե վաղը մյուսօրը Աստված մի արած է, նորից ուրեմն հարցակում լինի, ուրեմն մենք գնում ենք ավելի լայնածավալ պատերազմի։ Իսկ դա պետք է կանխվի,
պետք է կանխվեր անպայման։ Եվ հիմա էլ եմ գտնում, որ դեռ բոլոր հնարավորությունները կա։ Եվ այս պարագայում վստահելի փոխհարաբերություններ ունենալ գլխավոր քո ռազմավարական գործընկերոջ հետ, դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Պարոն Սարգսյան, այսօր ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց 1000 դրամների մասին օրինագիծը, այսպես կոչված, հայտնի է, որ դուք դրան դեմ եք, կասեք ինչու։ Ոչ թե ես գաղափարին եմ դեմ, այլ բնական է, այս տեսքով իրականացման դրա ձևին եմ դեմ։ Գաղափարին ոչ ոք դեմ չէ։ Չէ, գաղափարն էլ մեր մեջ ասած պետք է ճիշտ ընկալվեր։ Ընդհանրապես այդպիսի հարցերը, ախր կառավարման տեսություն կա, որը պետք է ուսումնասիրել տարիներ շարունակ, որպես իմանալ, թե ինչպես կառավարել պետությունը։ Հիմա այստեղ ինչն է պետք։ Կոնկրետ, ասում եմ, ես հենց հարցը դա է։ Այսինքն, դրա համար պետք է ստեղծվեր սոցիալական համապատասխան հիմնադրամ։ Պետական սոցիալական հիմնադրամ, ոչ միայն բանակի օգնության համար, այլ շատ այլ հարցեր կան, որոնք իրոք այդ հիմնադրամի կարիքը կա։ Դե հիմնադրամը իրենք հիմա ստեղծում են կենտրոնական բանկում։ Ուրեմն այդ հիմնադրամը կոնկրետ հետ հարցին է նվիրված եւ ինչպես են դա հիմնադրամը իրականացնում։ Ասում են պարտադիր բերեք բոլորը 1000 դրամ տվեք։ Բոլորը արդեն 10 անգամ, 100 անգամ ասել են։ Հարգելիներս, ով որ ստանում է 60000 կամ 70000 եւ ով որ ստանում է 1 միլիոն կամ ընդհանրապես չի էլ ցույց տալիս իր շահույթները, ուրեմն նույն 1000 դրամը պիտի տա։ Այսինքն ըստ եկամտի պիտի հարկվի։ Առաջին հերթին պետք էր իհարկե դա, եթե դա ամբողջը արդարացի լիներ, հա։ Երկրորդը, եթե բոլորը շատ լավ հասկանում են, որ այս պայմաններում, այս 25 տարվա ընթացքում մի փոքր խումբ ģեր հարուստ է դարձել իհաշիվ թալանի եւ այլ մախինացիաների, նրանք ուրեմն այդ ամբողջը պետք է շարունակեն վայելեն, այս սովորական ժողովուրդը, որը զորով ծերը ծայրը ծայրին է հասցնում, նույնը նույնացնում են նրան։ Այդ ո՞նց եղավ։ Պարոն Սարգսյան, երբ մենք եկեք դեղյակները բաժանենք այդ դեպքում նույն ձևով։ Երբ մենք լրագրողներս ամեն առիթով իշխանավորներին այդ մասին ասում ենք, իրենք բոլորն ասում են մեկ բան՝ տվեք մեզ անուններ։ Այսինքն, իրենք ուզում են օրինակ բանակի հաշվին հարստացած գեներալների անուններ։ Չէ, ներողություն, դա մեր գործը չի։ Մի ժամանակ ինձ էլ որպես լրագրողի հարցնում էին, թե փաստեր են պետք։ Ես ասացի, ձեր տակ դատախազություն կա, ամեն տեսակի իրավապահ մարմիններ կան եւ այլն, այ գնացեք, ստուգեք, տեսեք, ճիշտ է, սխալ է, նոր եկեք մեզ ասեք։ Մեր ինչ գործն է, որ մենք գնանք ասենք, այս ինչը գող է, թե այս մեկը ավազակ է կամ այս մեկը թալան չի։ Այդ ձեր խնդիրն է։ Ժողովուրդը ձեզանից պահանջում է, որպեսզի դուք իրականացնեք ձեր պարտականությունները։ Ես ինչու պետք է նրան ասեմ, թե ես ինչ գիտեմ, թե նա իսկապես գող ավազակ է, թե ոչ։ Ես պատկերացնում եմ, որ այդպես պետք է լինի։ Բայց դուք գիտեք, որ այս տարիների ընթացքում ով կարող էր ունենալ միլիոնավոր կապիտալներ, եթե դա իր խելքի շնորհիվ է, ես ի նկատի ունեմ, եւ հավասար պայմաններում էր ձևավորված այդ հարստություն ձեռք բերելը, ես միայն ողջունում եմ այդպիսի բաները։ Բայց այդպիսիք մեր այն տղաներն են, այն մարդիկ են, ովքեր որ իրենց խելքի եւ իրենց կարողությունների, ինտելեկտուալ կարողությունների շնորհիվ, ասենք, ստանում են ավելի բարձր աշխատավարձ։ Այդպիսիները առանձնապես շատ չեն, կարծես։ Իհարկե։ Եվ առավել եւս, որ հենց այդ լավ պատրաստվածներին հիմա արդեն հրավիրում են տանում են, այո, արտահոսքներ կա։ Այսինքն, այստեղ խոսել, թե դուք բերեք մեզ անուններ տվեք, դուք բերեք մեզ փաստեր տվեք, հոմենք դանոշչիկ չենք վերջ-վերջո։ Պարոն Սարգսյան, ընդհանուր առմամբ ապրիլյան պատերազմից հետո մեր իշխանությունները որոշակի դասեր քաղել են, իրենց ախորժակը զսպվել է որոշ հարցերում։ Այ, շատ բարդ հարց եք տալիս։ Դժվար է ասել, որովհետև եթե մենք հիմա ստվերի դեմ չենք պայքարում, կոռուպցիայի դեմ իսկապես չենք պայքարում, իհարկե դեռ ուրեմն կնշանակի, որ ասելը քիչ է։ Եթե այսօր բյուջեն չի կատարվում ու անդադ հարկերի մասին են խոսում, ապա ես ուզում եմ տեսնեմ, այ այս ստվերը, որ իրենք ասում են, թե 40% է, իսկ մենք համոզված ասում ենք, որ 60-ից ավել է, այդ ինչքան տոկոսով այս մի ամսվա մեջ կրճատվեց այդ ստվերը։ Ժամանակին 40-ն էլ չէին ընդունում, ասում են 15-20 եւ այլն։ Հիմա մենք ասում ենք 60-ից 65 անգամ կարող է պատահել մի քիչ ավել։ Եթե դուք այդ ստվերը չեք լուսավորում, էլ ո՞նց եք դուք բյուջե լցնելու։ Եթե դուք չեք գնում այն քայլերին, որոնք որ իսկապես պետք է փակեն բյուջե գողացողների ճանապարհը կամ ընդհանրապես կոռուպցիայի ճանապարհը, այդ դեպքում հորինեք թե չհորինեք նոր օրենքներ, դրանով արդ չի լուծվում։ Եթե դուք նպատակ եք դրել, որպեսզի դա վերանցնեք, դուք իրոք պետք է գնաք ոչ թե այն սլակավարին բռնեք, որը ինչա, ինչ որ մի 10000 դրամ ա վերցրել կամ չգիտեմ 50000 դրամ, այլ նրանց, ովքեր որ միլիոններ են վերցնում։ Այ այդ պարագայում մենք ասենք, այո, երբ որ ձեր
հսկողության այդ պալատ կա, վերահսկողության Վերահսկիչ պալատը։ Վերահսկիչ պալատը։ Եթե այդ փաստերը առաջ բերեց, անընդհատ հայտարարվեց, ինչ տեսանք, արդյունքը ո՞րն եղավ։ Այ այսեղ ընտրի նրանց կարգավորման նպատակը, եթե կարգավորվում, ապա պետք է մենք արդյունքը տեսնենք։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ հեռուստադիտողին, այսօր երկրի արծի տաղավարում հյուրընկալել է Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին։ Մենք հանդիպենք վաղը։ Հաջողություն։